մյուս տարվա միջոցառումներից խոսելով պետք է նկատել, որ տարին բավական հագեցած է լինելու, արդեն հայտնի է, որ Հայաստանում հաջորդ գարնանը անցկացվելու է նաև Եվրոպական քաղաքական համայնք ֆորմատի գագաթնաժողովը հերթական։ Մյուս ծրագիրը ԱԳՆ 11-18 համագործակցություն միջազգային կազմակերպությունների հետ 1.6, ինչ-որ մի բան սխալ է գրած, 1 միլիարդ 613 գնաց ֆինանսների նախարար, որ ճշտեմ, 1 միլիարդ 613 միլիոն դրամ։ Ուրեմն Հայաստանը անդամակցում է 110 միջազգային կազմակերպությունների եւ ծրագրերի, կոնվենցիաների։ 2024 թվականին մենք ըստ էության փոխանցում ենք կատարել 101-ին, եւ փոխանցումներ կատարում են հաստատված ժամանակացույցով։ Ենթադրելով գուցե հարցը, նշեմ, որ ՀԱՊԿ-ում մեր մասնակցության սառեցման պայմանավորված 2024 թվականին Հայաստանը չի վճարել այս կազմակերպությունում անդամավճարը։